գայ ժողովի հարգարժան փոխնախագահ հարգելի գործընկերներ քննարկում եք օրենքին նախագիծ որը շատ շատ կարևոր ոլորտ է ընդգրկում քննարկումներ եղել է իհարկե բավականին խորը բայց բոլոր դեպքերում իմ մոտ անհանգստություն կա անհանգստությունից մեկը այն է որ օրենքը նախագիծը համապարփակ չի եւ ըստ էության պարոն Սարգսյանն այդ մասին նշեց ինչ որ իմաստով որովհետեւ մենք չգիտենք ոչ թե չգիտենք գիտենք այսօրվա կանոնակարգով 25 տարեկան երիտասարդը որ վաղաչեմությունը դառնա 27 տարեկան արդեն պետք է ենթարկվի քրեական պատասխանատվության այսինքն հիմա 27 տարեկանից հետոյի համար հարցերը մենք լուծում ենք իսկ միջև այդ հարցերը չենք լուծում քաղաքացիություն ստանալու հարցը ինչպես նշեց պարոն փոխնախարարը այսինքն օրենքի նախագիծը համապարփակ չի եւ բացի որ համապարփակ չի ես նաեւ դա ուրիշ անհանգստություն էլ ունեմ Եսու մենք բոլորս էլ գիտենք, որ կոռուպցիոն որոշակի սխեմաներ կան, որոնց արդյունքում շատ երիտասարդներ ազատվում են ծառայությունից։ Մեկ այս նախագծով, եթե կարելի է այդպիսի տերմին օգտագործել, բարոյական լեգիտիմություն ենք տալիս այն մարդկանց, որոնք ընդգրկված են այս կոռուպցիոն սխեմայի մեջ։ Որևէտև ինչու թույլ տանք Գևորգյանը որը կարող քաղաքացի է, բիզնեսմեն է եւ այլն եւ այլն։ Իր երեխուն ուղարկի դուրս 27 տարեկան լրանա, հետո էլի ձեւի Հայկ Սարգսյան հովի կաղազարան գայտնվեն։ 27 տարին լրանա, հետո 15 միլիոն դրամ վճարի, նոր վերադառնա հայրենիք։ Հիմա ավելի լավ չի հիմա մենք էդի հիմա անենք, ինքը իր տուն չուղարկի արտասահման, կամ ինքը իր ընտանիքով չգնա դուրս, գործերը թողնի, թող մնաստե ծառայի հայրենիքին։ Բարոյական լեգիտիմություն ենք տալիս կոռուպցիոն սխեմայի մասնակիցներին շնորհակալություն։ Շնորհակալություն ժամանակի մեջ տեղավորվելու համար Թադևոս Ավետիսյան։